Բարև ձեզ, ձեզ հետ Անժելա Թովմասյանն է, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի YouTube-յան էջում, իմ հյուրն է, ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը, բարև ձեզ պարոն Իսագուլյան, շնորհակալություն, որ ցույց եք տալիս ավանդույթը խախտվի, մենք կարելի ասել այսօրը մենք հանդիպում ենք, այն հանգամանքի, որ ձեր ոտքը, վնասած էր, այնուամենայնիվ դուք պահելով մեր պայմանավորվածությունը գալիս եք եւ 10 օրում եք շփվում ենք մեր լսարանի մեր հետևողների հետ մի շարք հարցեր նախ սահմանադրական մի շարք խախտումներ տեղի ունեցան այս ընթացքում սկսած այն բանից որ ինքը հայտարարեց պետք է գնանք արտահերթ ընտրությունների այդտեղ իսկ արդեն կա սահմանադրական խախտում որ ինքը պետք է հրաժարական տա այսինքն լիազորություններից ազատվի եւ այլն մի շարք այսպիսի կետեր խնդրեմ որ սկսենք հենց դրանից Ասեմ, որ ես երբ որ հայտարարում եմ, որ կոնկրետ մեր գործող ազգային ժողովը ոչ լեգիտիմ է, դա ունի հիմնավորում, շատ լուրջ հիմնավորում։ Մենք երկու նախադեպ ունեինք, երբ որ վարչապետը հրաժարական էր տալիս, ով էր փոխարինում նրան։ Դա ուրեմն 2018 թվականի ապրիլ ամիսն էր, երբ որ վարչապետ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց եւ նրան փոխարինեց ուրեմն Կարեն Կարապետյանը եւ 2018 թվականի նոյեմբերի երբ որ էլի Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, բայց շարունակեց պաշտոնավարել որպես վարչապետ։ Երկուսից մեկը հաստատ քրեորեն պատժելի երևույթ է, որտեղ մարդը երբ որ հրաժարական է տալի, նրա հրաժարականը ստորագրում է նախագահը, նշանակում է այդ մարդը այլևս պաշտոնավարելու իրավունք չունի։ Բայց քանի որ Նիկոլը համարում է, որ ինքը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է, օրենսդիր մարմինն է, գործադիր մարմինն է, սահմանադրական դատարանն է, դատավոր է, դատարան է, ամեն ինչ է, ինքը թքած ունի Հայաստանի Հանրապետության թե սահմանադրության, թե մնացած բոլոր խնդիրների վրա։ Եվ շատ հետաքրքիր է, որ իր այդ ապօրինի գործողությունը իր հիմնավորում են Սահմանադրության 147-րդ հոդվածով, որտեղ գրված է, որ կառավարությունը կազմված է վարչապետից, փոխվարչապետներից եւ նախարարներից։ Եվ երբ որ ասում են, որ ինչ որ մեկը, ասենք, կառավարությունը հրաժարական է տալի, տարբեր դեպքեր կան, ապա այդ ժամանակ կառավարության անդամները շարունակում են իրենց գործունեությունն ու մինչև նոր կառավարության ձևավորում։ Ցավում եմ, որ մեր իրավաբանները, սահմանադրագետները երբեմն չեն ուզում նայեն ամբողջական սահմանադրությունը եւ տեսնեն, թե նույն սահմանադրությունը տարբեր հոդվածներում ինչ է ասում հրաժարականների մասին։ Կա նաեւ 149-րդ հոդվածը, որտեղ սևով սպիտակի վրա գրված է 149-րդ հոդված երկրորդ մաս Վարչապետի հրաժարական ներկայացնելու Անժելա ջան, ձեզ համար հեշտ է հասկանալ, բայց երբեմն որոշ իրավաբաններ սա չեն հասկանում, դրա համար խնդրում եմ ուշադիր։ Վարչապետի հրաժարական ներկայացնելու կամ վարչապետի պաշտոնը թափուր մնալու այլ դեպքերում, այսինքն երբ որ վարչապետը հրաժարական է տալի, տեղը թափուր է մնում։ Այլ դեպքերում կառավարության հրաժարական ընդունելուց հետո 7 ժամկետում եւ այլ եւ այլ։ Այսինքն երբ որ վարչապետը հրաժարական է տալիս, իր տեղը թափուր է մնում։ Թափուրը բացեք ցանկացած հայոց լեզվի, ուրեմն բացատրական բառարան։ Կտեսնեք, որ նշանակում է դատարկ, որտեղ ոչինչ չկա, մարդ չկա, շեշտադրում է։ Այսինքն սա սևով սպիտակի վրա գրված 149-րդ հոդվածն է։ Հիմա երբ որ շատերը ցավոք սրտի թյուրիմացության մեջ են գցում մեր հանրությանը հիմնվելով հատված 147-ի վրա, իրանք մի ուրիշ բանել են մոռանում։ Գոյություն ունի նաև 150-րդ հոդված, որտեղ հստակ էլի գրված է, որ կառավարությունը կազմավորվում է վարչապետ նշանակելուց հետո։ Խնդրեմ, կառավարությունը կազմավորվում է վարչապետ նշանակելուց հետո 15-օրյա ժամկետում եւ այլ եւ այլ եւ այլ։ Հիմա պաշտոնավարման հետ կապված եւս մեր իրավաբաններին ես ուզում եմ անպայման նախ 158-րդ հոդվածը կա, որտեղ էլի շատ միանշանակ է ասվում,
Եվ հետևյալ տրամաբանությունը մեր այն իրավաբաններին, որոնք չեն ուզում մի քիչ ուրեմն մտորել այս խնդիրների շուրջ։ Տեսեք, վարչապետը, եթե հրաժարական տվեց ու շարունակեց պաշտոնավարել, ինչպես շատ իրավաբաններ ասում են, քանի որ վարչապետն էլ է կառավարության, այսպես կոչված, կառավարությունը կազմված է վարչապետից, փոխվարչապետից եւ նախարարներից, ապա տեսեք ինչ է տեղի ունենում։ Հետարեք հրաժարական է տվել, բայց շարունակել է պաշտոնավարել։ Հիմա նշանակել է նոր վարչապետ, արդեն նոր վարչապետ է ընտրվել։ Այս վարչապետը ինչ է անում։ Որտեղ փոխվարչապետներն ու նախարարները դեռ շարունակում են պաշտոնավարել։ Եթե ելնում ենք այդ տրամաբանությունից, ուրեմն այս վարչապետն էլ դեռ պետք է շարունակի պաշտոնավարել։ Նրանք դեռ 20 օր պաշտոնավարում են, շարունակում են պաշտոնավարել։ Նոր վարչապետը գալիս է, այդ պաշտոնավարող նախարարների կարա հանձնարարական տա, հետները աշխատի, մինչև ինքը ներկայացնում է նոր փոխվարչապետներ, մինչև դրանց նշանակելը, որին որ նախագահ հրամանագիրը ստորագրում է, այդ մարդը արդեն չի կարող շարունակել պաշտոնավարել որպես պաշտոնակատար։ Այդ մեր իրավաբաններին, ովքեր ասում են, որ քանի որ ինքն էլ է կառավարության կազմի մեջ պետք է շարունակի պաշտոնավարել ելնելով 147-րդ հոդվածից, ես իրանց նորից այդ հարցը տալիս եմ։ Լավ, պաշտոնավարում է, արդեն ազգային ժողովը նոր վարչապետ է ընտրել, նա նշանակվել է։ Տեսեք, եթե այդ տրամաբանությունից եք ելնելու, նախարարներն ու փոխվարչապետները դեռ շարունակում են պաշտոնավարել։ Բայց ինչու է մի վարչապետը չպիտի շարունակի պաշտոնավարել նախ։ Դրա համար օրենսդիրը, երբ որ գրել է կամ սահմանադրությունը, երբ որ ընդունվել է, շատ հստակ գրել է, որ հենց վարչապետը հրաժարական տվեց, անմիջապես նախագահան ստորագրում է հրամանագիր, վարչապետի հրաժարականը ընդունում է, դրանից հետո վարչապետի պաշտոնը մնում է թափուր, այսինքն դատարկ, որից հետո հենց նոր վարչապետ նշանակում են, բայց դեռ այն կառավարությունը շարունակում է աշխատել, մինչև նոր փոխվարչապետներ է նշանակում եւ այլ եւ այլն։ Դա էլ նորից եմ կրկնում 150-րդ հոդվածն է, որ ասում է շատ հստակ, որ կառավարությունը ձևավորվում է վարչապետ նշանակելուց հետո, այսինքն վարչապետին առանձնացնում է կառավարությունից ամբողջությամբ։ Դա ինչ է նշանակում, եթե գնամ հայտարարի Այդ նշանակում է, որ 18 թվականին ինչ է արվելու է ջան։ Հենց հրաժարական տվեց, ինքը այլևս վարչապետ չի։ Այո։ Պետք է թողնի դաչան, գնա իր երրորդ մասի տուն։ Խելագարվի։ Ուրեմն ճիշտ է։ Սևանինն էլ որ թողի։ Ամեն ինչ պիտի թողնի։ Խելագար չեղավ։ Ինքը Աննային կարա թողնի, կարա չթողնի, դա իր գործն է։ Որտեվ Աննային Ալիևը հրավիրել է Բաքու կամ Շուշի չայ խմելու, Աննայից կարա չհրաժարվի։ Բայց ախրանայից, թիկնազորից, մեքենայից, պաշտոնից, դաչայից կառավարական ամեն ինչից դա պետք է հրաժարվի, սա սևով սպիտակի վրա գրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Կասին եւս մի հանգամանք, որ ես հրաժարական չտամ, ընտրությունները Հիմա ուզում է տա, ուզում է չտա, արդեն 18 թվականի խորհրդարանական ընտրությունները տեղի են ունեցել հակասահմանադրական պայմաններում։ Մարդը հրաժարական է տվել, այսինքն ռադը պիտի քաշել դաչաններից, Աննային իր լամուկների վեստներ գնար իրանց երրորդ մասի տունը, առանց ախրանայի, առանց ծառայական մեքենաների թողել էր քարոզարշավանել։ Բայց չգիտեք ինչու, հրաժարական է տվել, վարչապետ չի, բայց վարչապետի բոլոր լիազորություններից օգտվելով ամբողջ Հայաստանով մեկ ասֆալտի դեր փռում, պատիներ ծեփում եւ մնացած գործողությունները շարունակում են։ Հիմա ասեմ, որ Ալիևի 3 կատարած լկտի բանից հետո, երբ որ քայլում էր մեր զոհված զինվորների սաղավարտների Չկա, չէ, ոչ մի արձագանք չկա։ Չէ, դրանով ինքը Աննային հրավիրում էր Շուշի չայ խմելու 100%-ով։ Այսինքն դիակների վրայով, հա։ Հա, դա նշանակում էր ապտակ Նիկոլ Փաշինյանին, ապտակ, բարիս իսկական իմաստով, քաղաքական, ֆիզիկական, տնտեսական, սոցիալական ապտակ։ Ասում էր այ տխմար արարած, կինդ էլ ուզում էր Շուշիում չայ խմել։ Հիմա ես կնոջդ հրավիրում եմ Շուշի, գայի մեջ չայ խմի։ Նայես որ տիկին Աննա, մերի բանին կանչում էի, Ալիևը ընդունեց ձեր, ուրեմն կանչե ինքը եկել է Շուշի, հիմա դուք եք պարտավոր գնալ, որտեղ դուք խոստացել եք հայ ժողովրդին,
որ դուք ընդ իրանց հետ թեյեք խմելու։ Սա է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը նրա պահանջները, մեծ որ եթե Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Լուսավոր Հայաստան կուսակցությունը ընդհատակյա պայմանավորվածություն են ձեռք բերել Նիկոլ Փաշինյանի հետ, նրանք էլ են դառնալու ոչ լիգիտիմ շատ շուտով, եթե ընդունել են պայմանը, որ այս մարդը պիտի հրաժարական տա, բայց շարունակի գործառույթ իրականացնել, որի իրավունքը չունի։ Երեք Սամվել Բաբայանը հայտարարություններով հանդես եկավ, հիմա արդեն 6 ամիս անցել է, քանի կար վախեցած, փախած, իբր թե հրաժարվում էին, իբր թե ամոթից գետինն են մտնում, այդ Սամվել Բաբայանով հանդերձ, արդեն հիմա որոշել է սրա նրա վրա, ում վրա կստացվի բարդեն այս պատերազմի պարտությունը նրա վրա։ Ինչ-որ հարմար տարբերակ գտան, Ջալալին են հարմար տարբերակ գտել, երեկվա հայտարարություններին երևի հետևել եք Սամվել Բաբայանի։ Ինչ նպատակ, ինչ խնդիր, ինչ հարց է լուծում այսպիսի հայտարարություններով։ Ես շատ ներողություն եմ խնդրում, շատ հազար անգամ ներողություն, Ջալալից էլ մյուսն է, բայց Ջալալը ինքն է մեղավոր, որ իրան ուզում են էշի նահատակ դարձնել։ Ջալալը ինքն է մեղավոր։ Նախ բունկերում պետք չէր Աննայի հետ, ուրեմն հանդիպել, որպեսզի կոորդինատները չիմանային, իր մեքենային չխփեին։ Ջալալին պետք չէր գալ ու Նիկոլի ձեռից նորից ուրեմն պաշտոն ստանձնել, այն հույսով, որ իրան կդնեն գլխավոր շտաբի պետ։ Ջալալին պետք չէր շատ բաներ։ Ջալալը պարտավոր էր ասել ճշմարտությունը, ինչ է տեղի ունեցել, հատկապես Լելեթեփեի այդ հայտնի օպերացիան, որի ժամանակ 1300 հստակ զոհ ենք տվել, կորցրել են 24 հատ տանկ, բազում տեխնիկա եւ այլ։ Ջալալը թող դրանք ասի։ Բայց Ջալալը ինձ թվում է Աննայի հետ բունկեր մտնելուց հետո, եթե պաշտոն է տալի Նիկոլը նորից ինքը ստանձնում է, դա պիտի էժան մարսի։ Բայց Ջալալն էլ պիտի պատասխան տա շատ։ Բայց Սամվել Բաբայանը ո՞նց է մարսի։ Սամվել Բաբայանն էլ, Սամվել Բաբայանն։ Քանի կար կռվում էր, որ ինքը Արցախի քաղաքացի է մնացել, ընդեղի ընտրություններին պիտի մասնակցի, ընդեղ գնաց քաղաքացիությունը վերականգնեց, պատերազմ։ Հիմա էլ եկել է Հայաստան, Հայաստանի ընտրություններին պետք է մասնակցի, հիմա էլ արդեն ասում է Հայաստանի քաղաքացի է։ Սամվել Բաբայանը բիզնեսմեն տղա է։ Բայց ինչ որ միշտ պարտքերի տակ։ Իգա առաջի պատերազմի ժամանակ էր բիզնեսմեն էլ չի, պարտքերի տակ է։ Հիմա չէ։ Տեսեք, բայց պարտքերի տակ եղած մարդու քշած մեքենա, նրա ախրանան, որ հետևից է գնում, հավանաբար ինքն էլ Արցախը ծախելուց բավականին լուրջ փայաբաժին ստացել է։ Չի բացառվում։ Այլապես այդ մարդը ես զարմանում եմ, քանի մարդ ուտուն, Ալբերտ Բազեյան, Կիմ Բալայան, տասնյակ մարդկանց տներ գրավի տակ դրած, տասնյակ տարի փախած էր Հայաստանից, որտեղ պարտքատերերը պարտքերն ուզում էին։ Հենց Արցախում ընտրություն ինքը հայտնվեց, հողերի ծախելու մեջ բավականին լուրջ դերակատարություն ունեցավ, հիմա էլ հանկարծ Շուշի ազատագրում, այ գնացեք, գիտեք, վատը որն է, որ մեր ժողովուրդը ցավոք սրտի պատմության իրական դրվագները թողած, երբեմն մենք շատերին հերոսացրել ենք, գտնում նա Սամո Բաբայան։ Ես էլ եմ ճիշտ ասած, բանացե, բայց 25 տարեկան տղան մտածում է երևի արել է։ Չէ։ Բայց հիմա ինչ արեց։ Դա գալիս է Լևոն Տեր-Պետրոսյանի, Հրան Բագրատյանի, մյուսների համեստությունից, որ իրանք այդ պատերազմի թեման ոնց է եղել, ինչ է եղել, ով է իրականում դերակատարություն ունեցել, օրինակ, երբ որ մենք արդեն կորցնում էինք Արցախը, ով ռուսների հետ շացել հիմա ինչ է տեղի ունեցել, չնայած առաջի դեսպանը ռուսական Հայաստանում դա իր հիշողությունների մեջ ներառել է, բայց չխորանանք դրանց մեջ։ Այս մարդիկ փորձեցին ամբողջ պատերազմի հաղթանակ, Շուշի ազատագրումա մեջ վերագրել իրար։ Ոչ պատմության մեջ այդպես չի եղել։ Սա վել եղել է բիզնեսմեն, շարքային բիզնեսմեն։ Հիմա գնաց Ղարաբաղ ընտրություններին բիզնես արեց, հիմա Հայաստանում է տելի այդ ընտրություններից բիզնես ան։ Պատահական չի, որ այդ մարդու մուտքը Ռուսաստանի դաշտություն արգելափակվեց Մասիս Բայլյանի հետ միասին։ Այսինքն մարդիկ գտնում են, որ այս մարդիկ ավանտյուրիստներ են, այս մարդիկ պետության համար վտանգ են ներկայացնում։ Հիմա Սամոն է, հիմա էլ վիճելու է, չէ, դե ես էլ հիմա Հայաստանի քաղաքացի եմ։ Ես էլ իմ անձնագիրը ու փորձելու է հայաստանյան ընտրություններում նրանից փող առնել, շանտաժարելով կամ չգիտեմ ինչ անելով։ Լավ չի կարել։ Ինչու են փորձում նորից իրեն խաղի մեջ մտցնել Անան ու Նիկոլը։ Դե ոնց, Սամոն մեծ պրոֆեսիոնալ է։
խառնելու, ինչ որ բաներ անելու։ Լավ գտել են։ Շատ լավ են գտել միջալոց, ասեն, ինքը տեսեք, այս Ղարաբաղում պարտվեցին, ինքը թռավ ընդից, մի անգամից թռավ։ Մարդը նեղ օրերին, եթե չի կարողանում գործ անել, ինքը օրինակ 92-93 թվականներին էլ էր պատրաստ թռնել Արցախից, բայց երբ որ օրինակ այն ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հրանտ Բագրատյանի շնորհիվ բավականին լուրջ մենք աջակցություն ստացանք եւ այդ աջակցության արդյունքում ճեղքում տեղի ունեցավ պատերազմի մեջ, իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանի հանձնարարությամբ, հիմա բոլորը այդ դրվագը վերագրում են իրան։ Դա գիտեք, կյանք է, մենք այդ կյանքին սովորած լինենք, որ մեր հայ իրականության մեջ ցավոք սրտի պատմությունը շատ բարագաններում Եթե Ջալալի թեման փակենք, ինչ արել է դա ստանում է։ Ջալալը պիտի, որտեղ սպասում եք հիմա կարող չանա, Ջալալը կխոսի, Պաստորեն Արայք Հարությունյանը թույլ չի տալիս ոչ մեկի խոսի։ Տպավորությունը մի հատ մեծ պարկ ունի այնտեղ դոլարներով։ Դոլարներով է թե թուրքական, ոնց է կոչվում ադրբեջանական այդ փողը։ Սես տալիս է, որտեղ հիմա արդեն ասում է լավ է բանը վերջապես բան այդ մեր ցանկությունը իրականացավ, հա, ադրբեջանցիները եկան եւ այլն եւ այլն։ Հիմա չի բացառում այդտեղից այդպես տվել են գումարը։ Դա արդեն համապատասխան մարմիններ ախր։ Ո՞վ այդ համապատասխան մարմինները։ Օրինակ դատախազություն կա Արցախում, դատախազություն կա Հայաստանում, եթե կա։ Մի հատ էլ ԱԱՑ կա, որ հիմա կանոնը մեկ ունեիք, հիմա այստեղ Երևանում sense բարեկեցիկ վերեգած է 1000։ Հա, ընդ ԱԱՑ ունեինք, Հայաստանում ԱԱՑ ունեինք։ Վերջապես տարբեր քննչական մարմիններ կային, զինվորական դատախազություններ կային։ Պետք թող զբաղվեն։ Նրանք զբաղվում են, հիմա տեսեք, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը Կարմիկ Իսագուլյանի ձեր մոտ ունեցած ելույթի ուրեմն 1 րոպե 24 վայրկյան թեման դարձրել են տիեզերական, առաջի արտյանը մերժեց։ Վերաքննիչը հիմա գլխավոր դատախազը միջնորդել է Վճռաբեկ, որը Իսագուլյանին կալանավորեք, շուտ բռնեք, տարեք, նստացրեք, ոնց մեր Աննային, մեր Սյամոյին։ Ինչ առաջ հետո 10 օր առաջ ասեցին Մերսի շոկոլադը մեկը իր 3 հատ ավելա ինչ որ վաճառել։ Ահա դրանով էր զբաղված։ Սատանա դռնելով։ Գործ կար, որ մանկապարտեզում դաստիարակչուհիները չգիտեմ ինչ են արել, կաթը մի քիչ էր։ Ուրեմն Հայաստանում վարչապետը օտարերկրյա գործակալ է թուրքական։ Ազգային ժողովի նախագահան թուրքական գործակալ է։ Անվտանգության խորհրդի քարտուղարը թուրքական գործակալ է ադրբեջանական։ Սա թուրքական գործակալներին թողած վերահացել զբաղվում է ձվի առևտրով։ Դե ասում են շուտ գնացեք այստեղից թուրքերի համար տեղը պետք չնայած գնալու խնդիր չկա։ Իրաց թվում է որ թուրքերը եկան, այստեղ հոգեկան հիվանդներ կան էլի որ ասում են գնացեք բան։ Ասենք ասելու են դու ասող ես եղել թե չէ, իրաց թվում է որ իրաց դուրս չեն շպրտելու էլի իրաց տներից, այդ թուրքերը գալու են, սեսնա երեք գլխի ձևն են նայելու։ Մարդիկ կան, ասենք իրաց գլուխը թուրքի նման է, չէ։ Նայել են ասեն գլուխը Հովիկ Աղազարյանը։ Հա, ասեն մարդիկ կան, ասեն քո գլուխը թուրքի նման, ասենք դու մի քիչ ես, այս գոմում ապրի։ Այն մեկի գլուխը հայ նման է, ասել են չէ, քեզ դուրս եք շփոթ։ Չէ, գիտեք ինչ, չի բացառում, որ օրինակ, գիտեք, Ենիչերների մեջ բավականին մեծ թվով հայեր են։ Հա, բայց նա 10 տարեկանից է վերցրել։ Չէ, ես վստահ եմ, որ շատ-շատերը, որպես օրինակ ուրիշ ազգերը, որպեսզի դավաճանության մեջ իրանց ողջավորված զգան, իրանք շատ-շատ այս դավաճաններին կարող է հերոսի կոչում տան, հետո իրանց այդ շեհիդների ուրակում թաղեն մեռնելուց հետո 4 տարեկան այդ երեխեքին տարել իրանց արժե համակարգով իրանց արյան բանդեր մեծացրել հիմա Հովիկ Աղազարյանին կամ Նիկոլ Փաշինյանին նոր պիտի բանան Ինչի բանած Ինչի բանած Դե գենետիկան ստուգել իրանց ստուգել տեսնել Գիտեք Չէ կամ գլխի ձևով էլ ճիշտ Հիմա հայաստանյան իրականության մեջ Անժելա ջան ամենամեծ ողբերգությունը որն է Լուրջ վերլուծություն անելը անիմաստ Լուրջ քննարկում անելը թեմաներին լուրջ մոտենալը անիմաստ Վտանգ էստեղ կա թուրքը մտել է մեր տուն Էլի ինչի մասին ասել էլի ինչի մասին պիտի խոսել պարոն Իսագուլյան Բայց մենք ենք ինչի մասին ասել Նիկոլին Միջև մա չի ասել Նիկոլը թուրք է դա որևէ մեկը չի կարող ինձ հակառակը ապացուցել Իր գենետիկայով ծնողներով ամեն ինչով թուրք է Հիմա այդ թուրքը ով թուրքին Հայաստանում իշխանության բերեց Հայաստանում թուրքին իշխանության բերեց հայ ժողովուրդը իր ուսերին դրած Հիմա հայ ժողովուրդը ումից է դժգոհ Հաղթողներին քշեց Հաղթողներին դատում է Քոչարյան Արցախի առաջի հանրապետության երկրորդ նախագահ Մարդուն դատում է Թուրքին դրել էր իշխանավոր դրանց դատելու համար Նիկոլը իր սպանած դիակները առնում է մեր լատերերից այդ դիակները օգտագործում է հաղթող հերոսների դեմ
գեներալ գնդապետ Խաչատուրովի, գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանի, գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի, գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի, հասկանում եք, մարդը մեռելներին առնում է ու ծախում։ Հիմա է ինչքան էլ տարօրինակ է սարսափելի Անժելա, բայց չէ, զոհերի դիակներն է առնում մեր ամեն։ 7000 մարդու տարավ սպանեց, հիմա այդ դիակները պետական բյուջեից եկած փողերով առնում են ու էլի ծախում մեր վրա։ Ասեք, որ վերցրել է վարկ, որ մեր պարտքը մեծացրել է, մոտեցրել է 10 միլիարդի, այդտեղից տալիս է, այսինքն այդ պարտքը, այդ մարդը չի հասկանում, որ քեզ տալիս է, այդ պարտքը քո վզին է։ Չէ։ Որտե պետության։ Որովհետեւ Բագրատյանը հաշվարկ է արել, որ մենք բյուջետային միջոցներով հնարավորություն ունեին ամեն զոհվածի համար մինչև 8 միլիոն փոխհատուցում տայինք, այսպես կոչված, չնայած չի կարելի, կյանքը չես կարող փոխհատուցես, բայց օժանդակություն տայինք այդ ընտանիքներին ու 350,000 էլ, բայց Նիկոլը դա ներկայացնում է, ոնց որ Աննայի ջեբից է հանում տալի, Աննան աշխատում է բունկերներում, ինքը այդ փողը վերցնում է ու բաժանում է ժողովրդին։ Չի բունկերից, ասում են դուրս է։ Չի բանան է։ Էլի աշխատում է այդտեղ։ Չի բացառվում, հիմա Ալիևը բախեր կանչում։ Հիմա սա է ամբողջ ողբերգությունը։ Անժելա, մենք այլևս ռացիոնալ խոսելու, ռացիոնալ տրամաբանելու, ռացիոնալ վերլուծություններ անելու ժամանակներն անցել են։ Մեր ժողովուրդը դա մեկ է չի ընկալում, չի հասկանում։ Իրան երբ որ ուղիղ ասում ես, որ այս մարդիկ թուրքեր են, երբ որ ասում են Նիկոլը մենք հաղթել ենք, երբ որ Անդոնիկ Քոչարյանն ասում են մենք հաղթել ենք, երբ որ Արարատ Միրզոյանն ասում են մենք հաղթել ենք, երբ որ Մակունցը ասում են մենք հաղթել ենք, երբ որ Արմեն Գրիգորյանն ասում են մենք հաղթել ենք, իրանք ճիշտ են ասում։ Որտեւ իրանք Հայաստանում ներկայացնում են թուրք-ազերական շահերը։ Այդ շահերի տեսանկյունից իրանք հաղթել են։ Բայց Փաշինյանն ասաց, եթե մենք անգամ պարտվենք, էլ մենք հաղթել ենք։ Այսինքն թուրքը, եթե պարտել ինչ նշանակում, պարտել նշանակում է պարտել թուրքին, չէ՞։ Դա ինքը ասաց, որ դա նշանակում է հաղթանակ, այսինքն Թուրքի հաղթանակը մեր հաղթանակն է։ Պարզ ասել է մարդազգային ժողովում։ Պատերազմի օրերի խնդրում եմ հետալ եւ լսել Նիկոլ Փաշինյանի ելույթը, այսինքն ինքը 15 օր հետո ասեց Ժողովուրդ ջան, Թուրքի հաղթանակը մեր հաղթանակն է։ Մենակ ինքը չէ, Փաստինֆոյի հարցազրույցի ժամանակ Հովիկ Աղազարյանը բաց տեքստով, Գրզոյի աշխատողները բաց տեքստով, Գրզոն ինքը բաց տեքստ, այսօր Գրզոն ուրախությունից երանության մեջ է, որ մենք 7000 զոհ ունենք ու ծախած Արցախ, որտեղ ինքը առիթ է ստացել թուրքական պոմիդոր ներկրել Հայաստան։ Այդ մարդկանց կերածը միշտ արյուն է եղել, նույն Գրզոյենց, Խաչատուր Սուքյասյանը ինչ ուզում եք ասել։ Այդ մարդկանց կերածը միշտ արյուն է եղել։ Նիկոլը իր կնգահետ միշտ արյուն է կերել։ 7000 երեխու արյուն, 2008 թվականի մարտի 1-ի զոհերի արյուն։ Այդ մարդը արյամբ են սնվում։ Հիմա արյամբ սնվողներին մենք ինչ ենք ուզում բացատրելու հասկացնել։ Իրանք էլի արյուն են ուզում ու էլի են արյուն տալու։ Եվ ամենասարսափելին գիտեք որ վաղը կպարզվի որ իմ քայլական այդ ոմակը անասունների հավաքածու ոմանց հետ որոնք նաև Արցախում են նստել ու քննարկել են որ զոհերի թիվը ամեն ինչ պետք է անենք որ շատ լինի որ այսօր մեր սահմանի վրա պետք է կրակեն այսօր ամեն ինչ պետք է անենք որ հայ մայրը չուզենա որ իր որդին հայոց բանակում ծառայի այս ամեն ինչը ծրագիր է որ իրականացնում է Նիկոլ Փաշինյանը ես մի քանի անգամ ասել եմ բայց չստացվի ձեր մոտ ասում եմ որովհետև աղետը մենք մինչև վերջ չունեցանք աղետ բարդ պատճառով մի հատ սասունցի տղա որոշեց որ ինքը հրաժարական չի տալի Նիկոլի պահանջով ձգվեց դա մինչև դա Հրայր Թովմասյան համանդրական դատարանի նախագահ մեկ էլ եկավ պանդեմիան ես ասում եմ մենք վաղը մյուս օրը երևի նախին Լենին պապիկի այսօր հանրապետության հրապարակում պետք է դնենք կորոնավիրուսի արձանը որ 6 ամիս հետ կորոնավիրուսն է ուրեմն ամեն ինչ հետ գցեց որ այդ ստոր արարածները հանրակրվեով երկիրը չտապալեն չծախեն որ մայրերը 6 ամիս ավել վայելեն իրենց երեխաները սա եթե հայ ժողովուրդը այսօր սա չի հասկանում Անժելա ջան ոնց ասենք դա ամեն անգամ ձեր մոտ ելույթ ունենալուց իմ նկատմամբ առնվազն 4-5 քրեական գործ է ոչինչ ժամանակավոր է հասկանալի է ժամանակավոր միասին են գրողի ծոցը գնալու մի նեղեք չէ հասկանալի բայց իրանք հայրենիք են ծախել մի հատ քրեական գործ չկա
Հայրենիքը վաճառել են, 7000 երեխու սպանել են, 15000-ին հաշմանդամ են դարձրել։ Մեկ հատ գոնե ձևի համար քրեական գործ չկա։ Հիմա նոր մտածում են ում վրա բարթենք։ Այնպես գործեր են հարուցում տարբեր խնդիրներով, որ ապշում է սա, այ Անդոնիկ։ Չէ՞ որ դու այդ ժամանակ Ստեփանակերտ էիր, դու էլ էիր բունկեր մնում Աննայի հետ։ Այդ տվարներ, դուք ո՞նց եք ձեզի, դուք ամեն մեկը ձեր կաբինետում ձեր քունքին կրակեիք, սատկեիք։ 5 շրջան հանձնած տականքը նկարը տեսել եք, չէ՞։ Շուշին հանձնելուց առաջ այդ Անդոյի, չգիտեմ, Զիբիլի նկարը հրճվալից ուրախ նկարը։ Արդեն տարա 7 շրջան, չգիտեմ, քանի շրջան հանձնած բան վիճակում։ Մարդը տենց երջանիկ բան։ Սա ողբերգություն է, ողբերգություն, որի մեջ մենք այսօր գտնվում ենք։ Պատերազմը տանուլ տված, պարտություն արձանագրած, 7000 անմեղ երեխու սպանած մարդկանց դեմ քրեական գործեր չեն հարուցվում, բայց հանկարծ դու ասում ես, որ իրանք հանցագործ են, քո նկատմամբ գործ են։ Շարունակությունը, հիմա տեսեք ոնց է շահարկվում գերիների հարցը։ Այսինքն գերիների հարցը ասենց ոնց որ պատերազմի բանը կա, ասենց շատ հաջող, ինչ որ բան ունենք ծնողներին ասել, օրինակ երեք Լարիսա Ալավերդյանը հստակ էստեղ ասեց, իմացեք, որ ինքը եթե անգամ գերիներին բերի, մի հատ մեծ ավելի այլանդակ հանցագործություն է անելու։ Դրա դիմաց հաստատ է անելու եւ ասեց, դուք պիտի հասկանաք, դե բազմից է կրկնել Լարիսա Ալավերդյանը, որ ինքը կոնկրետ այս կամ այն տարածքը պատերազմից հետո որ չի եղել, որ պիտի հանձնի, հանձնել է այս թվում մոտավորապես 60-70 մարդկանց հետ միասին, այսինքն այդ գերիներ հանձնողը եղել է մարդկանց հանձնողը եղել է Նիկոլ Փաշինյանը, հողը հանձնել է մարդկանց հետ միասին, պատերազմից հետո։ Տեսեք, բոլորի համար տարօրինակ է, չէ, երբ որ ասում ես, որ այս զոհերը մենք ունենք, որտեվ կա Նիկոլ Փաշինյան։ Նիկոլն է սպանել մեր 7000 անմեղ երիտասարդներ։ Նիկոլն է բոլորին գերի հանձնել։ Գիտեք, դժվար է սա անցալելու հասկանալ։ Բայց սա ունի տրամաբանություն, որտեվ երբ որ դու դավաճան ես, երբ որ դու հայրենիք ես հանձնում, երբ որ դու երկիր ես ծախում, դու այդ սցենարի մեջ ամեն ինչ այնց անես, որ ժողովրդի մեջ առաջանա այդ վախը երեխուն բանակ ուղարկելու։ Հիմա տեսեք, այս երկու օրը հրապարակում են մեր գերիների տանջալից նկարները, այդ կադրերը, որ ոնց են տանջա, դա ինչի համար է արվում, որ հանկարծ էլի մարդը վախենա, որ եթե Արցախ գնա, որ եթե երեխուն բանակ ուղարկի, ապա այդ երեխան կարող է գերին գնել ու դες կտանքների ենթարկվել։ Չի բացառվում, որ Մոսկվայում եղել է զրույց գերիների հետ կապված։ Չի բացառվում, որ եղել է խոստում, որ այո, այս որոշակի քանակ այս անգամ կվերադարձնեն։ Չի բացառվում, որ Մուրատովը հույս է ունեցել, որտեղ Կրասնոդարից ինքնաթիռ դրել է Բաքու, որը պիտի գար հետո Երևան, բայց եղել է ուրիշ մի պայմանավորվածություն եւս, իմ ներքին համոզմունքն է սա։ Գերիները երբ որ վերադառնում են որևէ գերությունից, առաջինը, որ նրանց պետք է, դա ուրեմն բժշկական օգնություն։ Այսինքն այդ մարդիկ պետք է ստանան բժշկական օգնություն, պետք է ստանային հոգեբանական ծառայություն մատուցվել իրանց, այսինքն հոգեկան այդ ստրեսից անել, պետք է անցնեին ստուգումներ որոշակի, գուցե նրանցից ոմանք վարակվել էին հատուկ վիրուսով, որ հետո պիտի Հայաստանում տարածվել է։ Սենց պայմանավորվածություն չի բացառվում, որ եղել է, բայց պայմանով, որ որևէ մեկը ձեն չենք անում, գերիները գալիս են Հայաստան, գերիները ուսումնասիրվում են, ամեն ինչ ստուգվում է, որ նրանցից ոմանց կարող է հավաքագրել են, ոնց որ Արարատ Միրզոյանին են հավաքագրել, ոնց որ նույն Նիկոլին են թուրքերը հավաքագրել, Մակուցին են հավաքագրել, Արմեն Գրիգորյանի, Ասիա Խաչատրյանի, իրանք չեն էլ երկում դա։ Հիմա չի բացառվում, որ այս մարդկանց մեջ էլ այդ ամենը պիտի ստուգվեր, որից հետո 10 օր հետո կասեին, որ գերիներ են վերադարձել Հայաստան։ Բայց Նիկոլը ոնց կարող է առիթը բաց թողնել, ցույց տալու համար, որ տեսեք գնացի Մոսկվա, այ Պուտինին Երևանում չէի դիմավորել, ինքը վախեցած է ինձանից։ Այնտեղ ասեցի, հələ Հայաստան չհասած գերիները եկան։ Պայմանավորվածությունը եղել, որ մեկ շաբաթից 10 օր գերիների մասին խոսակցություն չի լինելու, մինչև այդ հարցերը կարգավոր են։ Բայց Նիկոլն իրական ինքը ինչպես միշտ ոնց ու միանգամից հայտարարություն տեղի ունեցավ, երբ որ դեռ նոր Մուրատովի ինքնաթիռը թռնում է Բաքու։ Բնականաբար սա եւ Ալիևը չէր կարող հանդուրժել, եւ ռուսական կողմը չէր կարող հանդուրժել, բայց դու երկրի ղեկավար ես ներկայանում այդ տխմար արարած։ Եթե դու պայմանավորվածություն ես ձեռք բերում ուրեմն ինչ որ մեկի հետ,
նշանակում է այդ պայմանավորվածությունը պետք է մնա ուժի մեջ։ Եվ դու իրավունք չունես բերանդ ամենտեղ ապրծփր բացել։ Երեք Արամ Զավենի Սարգսյանին էի նայում, Պետրոսի մոտ հյուր էր։ Մեկը ձեր առողջությունը շատ հզոր առողջություն ունի։ Ուրեմն տեսե, չէ, ես նայում եմ։ Առողջությունը դա իմ բարձր է, ուրիշ բան որ այդ տղան ինչ ունեք։ այդ տղան 0 է, ոչինչ չի հասկանում։ 0 Հիմար դուրս է տալի։ Բայց այդ հիմար դուրս տվո, օրինակ, ժամանակին որ իրան նշանակեցին վարչապետ, հա։ Ուրեմն դրում եմ հիշում եք, չէ՞ գրած։ Գնացել էր Մոսկվա։ Սարգսյանի մասին։ Պուտինի հետ հանդիպելուց հետո ինքնաթիռով վերադառնալու ժամանակ ինքնաթիռի մեջ, որտեղ ժուրնալիստներ են, տիկնազորներ իրա, ինչ-որ աշխատակ է, բոլորի ներկայությամբ բաց տեքստով պատմել է, թե Պուտինի հետ հանդիպելուց ինչ են խոսացել, ինչ են պայմանավորվել։ Բայց տխմար արած։ Իսկ այդ մարդը երկրի ղեկավար չի։ Դե դրա համար է Աղբոր 40 չլրացած կառավարությունը դարձրել էին քյաբաբնոց։ Աշճանների վրա նստած էին քյաբաբը խորոված ուտում ու խմում։ Հիմա այդ մարդը ելել է, գալստուկ կապել է, ինտելիգենտ նայում է Պետրոսին, ու ինչ-որ բաներ է բացել։ ինտելիգենտ, Բայց հիմա հայ ժողովուրդը, գիտեք, Անժելա ջան ասում եմ, այնքան ցավալի է, որ մենք եթերում այս կարգի բաներ ենք խոսում։ Շատ լավ, դուք նախնական զրույցում ասեցիք Ալիևը ապտակ է դրել, ինչ նկատի ունեիք, որ մեր զոհվածների սաղավարտները դրան, սարքել են ուրեմն թանգարան, եւ ինքը հպարտ քայլում է այդ զոհվածների սաղավարտների։ Գիտեք, այս են Աննան, երբ որ Մեիրիվանին կանչում էր թեյ խմելու, ես ասում եմ Ալիևը դրանով պարզ Աննային հրավիրում էր Բաքու կամ Շուշի թեյ խմելու։ Ինչ կլինի թեյ խմելուց հետո չգիտեմ, հաշվի առնելով Աննայի հակումները, բայց սա է, սա ապտակ է։ Սա սարսափելի ապտակ է, մահացու ապտակ։ Դե Նիկոլ պատասխանի։ Ում պատասխանի։ Դե թող չէ, Նիկոլը պատին է ծեփում, ասֆալտին է փռում, Քոչարյան է դատում, Սերժ Սարգսյան է դատում, Խաչատուրով է դատում։ Բայ Աննասուն, մի հատ պատասխանի։ Մի հատ համարձակություն ունեցին, որևէ խոսք ասել։ Աննա թեյ խմելու է իր կանչում։ Հիմա ավելի լավ բանի է կանչում, դե գնա։ Սա է ողբերգությունը մեր Անժելա։ Մեր հանրությունը ցավոք սրտի, տես ես պարզ լեզվով եմ բացառում։ Աշխատում եմ Դե հանրությունը հիմա օրինակ գրառումներ կան, այս տահած գրառումներ, հələ դեռ Նիկոլին պաշտպանում են, դեռ ասում եք ինչու եք միջամտում, ինչ եք, բայց այս դեբիլների բանը կա, հիմա այդ դեբիլների պետքա հանգիստ թողել։ Դες կյանքում չկայացած մարդը ինչ խնդիր ունի։ Ես օրինակ բար գիտեմ, ասում եմ իմ կյանքում ես մի գիրք չեմ կարդացել, բայց ասում եմ դե թող մեկը գա ինձ քաղաքականություն բացատրի։ Հիմա դե այս դրամա եմ ասում։ Ես բոլորից լավ եմ հասկանում։ Ու հպարտ բան ասում եմ, հա, ես ոչ մի գիրք չեմ կարդացել։ Մարդը կյանքում չի կայացել։ Հա։ Ոչինչ չի կարողացել անել։ Դե իրան քնձռոտ է։ Հիմա երեխեքի առաջ արդարացում է պետք, չէ՞ իրա։ Նիկոլը եկավ, շատերին շատ պրիմիտիվ բան է, բայց այդ արդարացման հնարավորությունը տվեց։ Բայց 30 տարի երկիր են թալանել, ոչինչ չեն արել, հիմա ինքը իր երեխուն ինչ ասում։ Բալես է, որ ես չեմ կարեցել դու տեղ ստեղծել, որ դու սոված ես ապրում, որի վրից կեղտի հոտ է գալիս։ Մեղավորը ես չեմ է, մեղավորը Ռոբերտ Քոչարյանն էր, Սերժ Սարգսյանն էր, հիմա Նիկոլն էլ եկել է, բայց դա 3 տարում ինչ անեի։ Այս տագետ աղքատ դեբիլ անասուն մասսայի համար արդարացում է։ Դրա համար իրան կարճած Նիկոլին պաշտպանում։ Որովհետև Նիկոլն էլ է, չէ, Նիկոլի տարբերությունից ավանտյուրիստ է, խաբեբա ու սրիկա, թալանչի։ Միլիարդներ աշխատել։ Հա։ Բայց հիմա այս մարդկանց օգտագործում էինք, եւ այդ մարդիկ ասում են, իրանք շատ լավ գիտեն, որ հիմա Z-ը 100% թանկացավ, ձուն թանկացավ, ամեն ինչ է թանկացել, բայց չէ, ինքը իր նախկին չարած չաշխատածի համար, իր երեխու մոտ ուզում է արդարանալ։ Նիկոլը իրանց երեխեքին տարավ, չէ՞, նայ։ Դաժան բան է, ես մի քանի անգամ ասել եմ, որ այս մեր զոհված 7000 երեխեքից ստատիստիկան ցույց է տալի, որ սրանց մեծամասնությունը 18 թվականին փողոց փակող երեխեքն էին, որոնք իրանց փողոց փակելով իրանց ուսերի վրա Նիկոլին բերեցին իշխանության, Նիկոլը իրանց մատաղացու դարձրեց։ Եվ Նիկոլը դրա մասին բարձրաձայն, բարձ ասեց, որ մենք մատաղ, մենք զոհ մատուցեցինք, բացեք իր խոսքերը, այսինքն եւ ժողովուրդը գիտեք, հիմա ոչ թե ժողովրդի մեջ փոխել
այդ մտածողությունը, ոնց իրան այդ շրիշակի պլինդուզի մակարդակից մի քիչ վերև անել, որ ինքը հասկանա ինչ է տեղի ունենում, որ ինքը հասկանա, որ եթե այսօր ինքը արդարանում է իր երեխու մոտ, իր չկատարածի պատճառով մեղքը բարթելով Քոչարյան, վաղը իր երեխեն բա ո՞վ վրա է բարթելու այդ մեղքը։ Դե ու մարդը չի ասի ես քնձռոտ եմ, տգետ եմ, անգրագետ եմ եղել կամ չեմ սիրում աշխատել, դրա համար այս վիճակում եմ։ Այդ որ ծնողը կասի իր երեխուն, որ սենց են, դրա համար արդարացում։ Ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Գուցե պարոն Իսագուլյան, պետք է ժողովրդին հանգիստ թողել։ Հիմա ժողովուրդը չգիտեմ, այդ 70%-ն է, 90%-ն է, տենց այդպես է մտածում։ Այս պարագայում պետք է առանձնացնել, չէ՞, հիմա մի երկիրը այդպիսի էլիտա ունի 3%, մյուս երկրում Ֆրանսիան գուցե 5%, ի վերջո այդ էլիտան մտածող մասան, չէ՞, մտավորականն է, քաղաքական էլիտան է, ընդդիմությունն է, չգիտեմ, մտածող մարդիկ, իրենք են, չէ՞, որոշում երկրի ճակատագիրը։ Երբ որ ճակատագիրը որոշում է այն 70-80 անգրագետ մասսա է, չգիտեմ ինչ, իրենք են որոշում։ Մենք հայտնվում ենք այս վիճակի մեջ։ Հիմա մեր պահանջը պիտի լինի այդ 3%-ից։ Այսպես կոչված էլիտայից, որ հիմա իբրև թե չգիտեմ, պատրաստվում են գնալ ընտրության։ Եվ տեսեք, անգամ այս ժամանակահատվածում ընդդիմություն ընդդիմադիրները չեն կարողանում միավորվել։ Հիմա ներեցեք, այստեղ մեղավոր է ինքը իր քնձռոտ թուրքական դավաճանական այլանդակությունը արել է։ Հիմա այլևս գնդակ է այս կողմն է, որ պիտի մարդիկ միավորվեն, այս պարագայում չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանի շուրջը ինչ է, եւ կարողանան դիմադրություն ցույց տալ։ Ինչն է խանգարում։ Ասեմ, միշտ ցանկացած ազգերի մեջ, մենակ մեր մոտ չի։ Ես չեմ ուզում, որ 90%-ը վիրավորվի, այո, 3-ից 5%-ը դրանք հայրենասեր, նվիրյալ, կյանքը պատրաստ տալու մասսան է, որը եւ 3-ից 5%-ն էլ դրանք են դավաճաններն են, օրինակ այսօրվա Նիկոլի ամբողջ կողմը։ Բայց այն մնացած 70%-ին հանգիստ ուղղակի այդ մարդը ասում է, ես հիմա այդ եմ բացատրում։ Չեմ կարծացել, ես տգետ եմ, հիմա այս 3-ից 5% կամ հայրենասեր նվիրյալները կամ այս 3-ից 5% ստորարարածները պայքարը հիմնականում իրար մեջ է։ Սրանցից ով մյուսի նկատմամբ չգիտեմ ինչ մեթոդով իշխանություն է ձեռք բերում, այս մնացած 80-90%-ը դրա հետևից գնում է։ Հիմա մեր մոտ կարծում եմ, այս հայրենասեր, նվիրյալ, ինտելիգենտ, կյանքը պատրաստ տալու ցավոք սրտի իրանց որտեղած քաղաքականությունը շատ սխալ է։ Չեն միավորում իրենք չեն տանել իրենց հետ։ Նիկոլը թքած ունի սահմանադրության, օրենքների, դատարանների որոշումների, դատարանների վճիռների վրա։ Իսկ այս 3-ից 5%-ն է մյուսը։ Ասում եմ ես միայն սահմանադրությամբ դի առաջ։ Այո, դրա համար ստացա։ Հիմա ստանում եք մի դեպքում իրացիոնալ իրավիճակ, որտեղ մեկը այդ բանից դուրս է, իր գործունեությունը տարբեր խաղի կանոններ են։ Մեկը բոքս խփում է, այնպես ասում է մենք բան է։ Այդ պրիոմը չէր կարելի։ Այդ պրիոմը այդ ընդդիմադիրներն են ասում, եկեք բարձ խոսենք, որ մեր լսարանը հասկանա։ Ընդդիմադիրները ասում են, չէ, մենք հենց այդ հայրենիքի շարժում բա դուք եք մեջ, չէ, մենք միայն սահմանադրական բարեք դες, ստացեք։ Դե հիմա դրա համար էլ հիմա խնդիրը ես կարծում եմ այս ընդդիմադիր կոչվածը, որոնց մեջ նաև այո մենք ենք, դի շատ ավելի ագրեսիվ լինի։ Ագրեսիվ ոչ թե հանրության նկատմամբ, այլ այս մյուս փոքրամասնության նկատմամբ։ Եվ որ հանրությունը տեսնի, որ այստեղ օրինակ Ընտանիք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Օնիկ Գասպարյան, չգիտեմ, Դաշնակցություն, Բարգավաճ, միասնաբար շատ ավելի ուրեմն մեծ ճնշում կարողանան գործադրել այս մյուս 3-ից, որոնք հայրենիք են ծախել։ Ցավոք սրտի դա չեն անում։ Հիմա տեսեք, ինձ ասում եք, գիտես Գառնիկ ջան, այս անգամ չի կարող Նիկոլը կեղծել ընտրությունները, որովհետև հետընտրական գործընթացների ժամանակ մենք իրան գտապալենք։ Ես ասում եմ, լսեք, այս մարդը հայրենիք է ծախել։ Մի Հայաստանի Հանրապետություն ծախել է։ Եթե դուք Շուշին տալուց 7000 անմեղ երեխա է սպանել։ 15000 հաշմանդամ է դարձել։ Թքած ունի այդ ամեն ինչի վրա։ Օրենքները չի կատարում։ Հիմա այս պարագայում ժողովուրդը չելա ոտի չկանգնեց։ Լավ, թվեր կեղծելու համար այդ ժողովուրդը ոտի կանգնի։ Հայրենիք ծախել է բաներ։ Այսինքն սա է որ պիտի գիտակցեն։ Մենք եթե նույնիսկ գնում ենք ընտրությունների, Նիկոլին պետք է հաղթել մինչև ընտրությունները։ Եթե մենք ընտրությունների օրը գնացինք քվեատուպերի մոտ, Նիկոլը անցել է բոլոր կարմիր գծերը։ Նրա համար սա կյանքի ու մահվան կռիվ է։
ինքը թվեր չէ, Բուկուչյանին ինչ ուզես կարա անի։ Բուկուչյանն էլ հայրենիք չունեցող մարդ է։ Բուկուչյանն էլ թվերը մեկ, այսինքն 10 անգամ ցույց է տվել։ Այն ստիմուլը, որ ունի Նիկոլը իշխանությունը պահելու, շատ ավելի մեծ է, քան այն ստիմուլը, որով ընդդիմությունը ուզում է այդ իշխանությունը վերցնել։ Դրա համար իր մոտ հաջողում է արդեն։ Կամ մենք պետք է հասկանանք, որ մենք մեր համար նույնպես մահվան ու կյանքի կռիվ է, եթե հայրենիք ենք կորցնելու ենք ամեն ինչ դեռ կյանք։ Ուրեմն մենք էլ պիտի գնանք կյանքի ու մահվան պայքարի եւ շատ ավելի մեծ ուրեմն ստիմուլով, քան գնում է Նիկոլը։ Ու հավատացեք, այդ դեպքում այո, այս 80%-ը կթեքվի, գոնե մեծամասնություն այդ 80%-ի, կթեքվի դեպի ընդդիմություն։ Ցավոք սրտի մենակ միտինգներով ելույթ ունենալու, ասել երեկոյան գնացեք տուն, կասենք էլ երբ գաք, այս մեթոդը չի աշխատելու, Անժելա ջան։ Չի աշխատելու։ Այս մարդը գնացել է արդեն մեր զոհված երեխաների դիակները առնելու։ Նիկոլը սրբություն չունի։ Հիմա դու սրբություն չունեցող մարդու հետ սահմանադրական ճանապարհով չեմ ասում, որ ենք խախտեք, բայց գոնե մի քիչ մեջները թող ագրեսիվություն լինի։ Գալիս են, նստում քնքուշ խոսում են, բայց այնտեղ էլ ագրեսիվ են խոսում։ Հիմա տեսեք Անդոնիկ Քոչարյանը հասել է մի վիճակի, որ արդեն մատ է թափել, այն մարդը, որ վախում էր մի ամիս տնից դուրս գա, Նիկոլը մեկ շաբաթ 10 օր բունկերից վախում էր դուրս գար ու բունկերի տեղն էլ չէին ասում։ Հիմա հանգիստ գնում է հանդիպումների։ Ոնց կարելի է թույլ տալ, որ այս վիճակը ստեղծվի։ Հիմա էլ տեսեք։ Կար ժամանակ ունենք, ինչ եք առաջարկում, արագ ամեն մի կուսակցություն հայտարարում է, որ ես գնում եմ իմ տեխնացուով, ես հաղթելու եմ։ Մենք ասում էինք, եկեք միավորվենք, օրինակի համար։ Դե հասկանալի է, որ ընտանենք Հայաստանում գրանցված կա 70-80 կուսակցություն։ Պարտադիր չէր, օրինակ ազգային անվտանգություն կուսակցությունը կարող էր հայտարարել մեր կուսակցությունը, որ մենք աջակցում ենք այս մարդուն, որևէ ակնկալիք չունենք, մեր խնդիրը Նիկոլից ազատվելն է։ Շատ լավ առաջարկ է։ Հիմա դրա համար ես ասում եմ, 2-3 կուսակցությամբ գնալը դա էլ է լուրջ խնդիր։ Որտեւ այս 2-3 կուսակցությունը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, այո, որտեւ իրենք այս 2-3 կուսակցությունները սկսում են թելադրել իրանց կամքը առաջնորդին, օրինակ տվյալ դեպքում Ռոբերտ Քոչարյանը։ Օրինակ հայերական ցուցակի համար կռիվ կարալի, բայց եւ որ դու ասում ես, չէ, ես մեծ կոնսոլիդացիա եմ ձևավորում, մեծ։ Այդ մեծի ժամանակ էլ Ժողովուրդ ջան, պարտադիր չի, որ նրանք, ովքեր աջակցում են, ցուցակում լինեն կամ մարդ ունենան, այս 1-2-ն էլ որ այսօր համարում են, որ իրանք, դրանք լավ, ամեն մեկը 2-3%-անոց կուսակցություն թող լինի։ Բայց իրանք այսօր ամբիցիա կդրսևորեն 100%-ի։ Դրա համար երբ որ դու մեծ բանով գնայիր ճակատով, այդ պարտավոր է նույն բարգավաճներ միանալ, հայրենիքներ միանալ, բոլորը միանալ։ Այսօր հարցը դնում ենք հայրենիքի գոյության, չգոյության հարցն է, Թուրքի ներկայության հարցը չի։ Ես չեմ կարծում, որ Հրանտ Բագրատյանն է, Գառնիկ Իսագուլյանն է, մյուսն է, իրենց համար գերխնդիր է ցուցակում։ Ինչպես դուք ասեցիք, այդպես կարող է մի 40 կուսակցություն հայտարարեն, աջակցում ենք -1 +1, հիշում եք այո, իրենց հայտարարությունն է Ռոբերտ Քոչարյանի կողմից, այդ իրենց կողմից է եղել այդ հայտարարությունը։ Այդ ցուցակը թող ասենք, չգիտեմ որ, որտեղ դուք ոչ թե գնում եք, որովհետև 10 հոգի պիտի ազգային ժողովն է, գնում եք, որպեսզի այս որակը ընդհանրապես շպրտվի Հայաստանից, չէ՞ դուրս գա Հայաստանից։ Պետք է ասեին, որ այս ընտրություններով, եթե օրինակ հաղթում է Քոչարյանի դաշինքը, միևնույն է, խնդիրը լինելու է ազատվել Նիկոլ Դավաճան այդ ամբողջ թիմից, որից հետո 1 տարի հետո մեկ է մենք նոր ընտրություն պիտի անենք։ Առանց էլ երբ որ ես ասամնատության կետերն ասում եմ, Նիկոլը հրաժարականից հետո իրավունք չունի մնալ պաշտոնակատար։ Սևով սպիտակի վրա ասամնատության մեջ գրված է, որ հրաժարական տալ նշանակում է տեղը թափուր է մնում, դատարկ։ Տեսեք, հիմա գրում են Քոչարյան, միայն Քոչարյան, այո, գուցե շատեր ընդունում են Քոչարյան, բայց հիմա, ինչպես ասում են, Ռոբերտ Քոչարյանը պիտի որոշի, կամ բոլորը միավորվում են, գնում է այդ ճանապարհով եւ դուրս են նետում, կամ այսպես ասած ինտելիգենտ ինչ-որ ճանապարհով մեկը անհայտ, մեկը հայտնի ինչ-որ կուսակցությունների հետ բոլորը միավորվել չի նշանակում, որ այդ բոլորը պիտի լինեն ցուցակում։ Օրինակ ես պատրաստ եմ ամբողջ իմ հնարավորությունները ուժը 3 պարոն Բագրատյանի հետ էի խոսում, որ գերխնդիր չի ցուցակում լինելու։ Գերխնդիրը որ մեծ ճակատով գնալ, դու արդեն հենց ընտրության սկզբից պիտի հաղթես։ Ինքը թող միանան իրան 2-3 կուսակցություն,
միասեռական ուրեմն Արման Բաբաջանյանն էր, բազմասեռական Արամ Զավենի Սարգսյանն էր, Թովմյանը Նիկոլի, բայց դու գնում ես, ասեք ինքը գնում է 2-3-ով, դու գնում ես 30-ով, 40-ով, դու արդեն այստեղ հաղթած ես։ Կապ չունի այդ մարդ կուսակցությունը, ինչ է Արամ Զավենի Սարգսյանը կին կուսակցություն է, ինքն էլ է, չէ, մարդ կուսակցություն, էլ հարցական է մարդ կուսակցություն է, թե ինչ կուսակցություն է։ Այսինքն այստեղ դու հենց սկզբից այդ լայն ճակատով գնայիր հաղթեի։ Ժամանակ դեռ կա, գուցե ձեր ասացի շուրջ հենց նույն ինքը Ռոբերտ Քոչարյանը եւ թիմը կմտածի, որովհետեւ հակառակ դեպքում չի բացառում ամսի 21-ին, եթե կայանան ընտրությունները, շատերը այդ թվում հենց ինքը կգանեն դատակ դաշնակի առաջ, իսկ այդ դեպքում ոչ թե իր կորուստն է, ընդհանրապես մեր երկրի չգիտեմ։ Այդ նշանակում է Նիկոլը կարող հանգիստ Սյունիքը հանձնի, հիմա է հանձնում։ Երևանա Սյունիքը, բարի չէ, Սյունիքը հանձնի, հետո իրանք մի քանի հատ բունկեր սարքեն, որտեղ Աննան սիրում է բունկերներում, ինքն էլ ասել թող Էրատոից խոսի, ինչ են ուզում Էրատոից ինչ են ուզում դուք ասեք, չեմ հասկանում։ Թող պարոն Իսագուլյանը Էրատոից խոսի, այդ էլ մյուս անգամ արդեն պարան Էրատոյի մասին բավականին լուրջ ինֆորմացիա կա։ Դե ասեք հիմա։ Չէ, հիմա չեմ ասում։ Ես խոստանում եմ Էրատոյի հատուկ, թե ինչի է ստեղծվեց Էրատո։ Շատ լավ։ Եվ ում պետք է գրկաբացություններ Էրատո։ Այո։ Շնորհակալություն, ինչպես միշտ ուշագրավ էր, պարոն Իսագուլյան, ինքնուրույն ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը, խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց իմ զրուցակիցը կլինի պրոֆեսոր Անդրանիկ Միհրանյանը։ Կարծում եմ դուք էլ ուշով կհետևեք այդ զրույցին։ Այո, անպայման։ Այո, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։